Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անկարայի երկու նշանակալի խոստովանությունները՝ Ջովախկինինոց Մինթայի մեջ վետ բյուջետով երկու ենթակառուցվածքային նախագիծ կիրականացվի։ Արցախ այցելած զբոսաշրջիկներու թիվը 36.7%-ով նախարար։ Հայաստանը դպավորիչ առաջընթաց ունի Էկոնոմիստը ներկայացուցել 2019-ի դեմոկրատիայի ցուցիչը։ Ռուսաստանն ու Սուրիան ավարտեցին նոր կամուրջի գարուցումը Եփրադի վրա։ Վիշաբաքորքի դիեզերական փանալին։ Հակոբ Պադալյան, մեկնաբան։ Թուրքիո նախագահի մոտ տեղի ունեցած բարձր խորհրդատվական խումբի նիստենի հետքանոր աշխատագազմի հանրային ծառայության բաժնի ղեկավարը հայտարարել էր, թե որոշ շրջանակներ առաջ կքաշեն 1915 թվականի թեփքերում վերապերյալ հայկական բնդումները Թուրքիան բարակտելու համար։ Ան հայտարարել էր նաև, որ 1915-ի թեփքերուն հարցը եղել է Էրդողանի գլխավորությամբ նիստի օրագարկին մեջ։ Քննարկվել են այդ հարցի մարդահրավերներուն հագասելու քայլերը և ընելիքները։ Անկարան գադարեր է երկու նշանային խոստովանություն։ Նախ հայկական հարցը Թուրքիո մեջ բարակտման ներուժ ունեցող հարց է, ինչը փաստացի խոստովանություն է, որ անոր վերապերյալ թրքական պաշտոնական մոտեցումն ունի առնվազն այնքան ընդդիմախոսություն, որ կա նույնիսկ բարակտման վտանգ։ Մույսը Անկարան կպատրաստվի հայկական հարցի, թե ներքին և թե արդաքին ուշքին մարդահրավերին, այլապես հազիվ թե հարցը գտնվեր նախագահի գլխավորության բարձրագույն խորհրդատվական նիստի օրագարկին։ Միաժամանակ հավակնոտ և հանդուկն արդաքին քաղաքականություն իրականացնող Թուրքիո նախագահը անշուշտ լավ կպատկերացնե, թե խորքային առումով քրդական աշխույժ հարցը նույնիսկ Անկարայի համար չունի այն խորքային վտանգը, որքան հանդարտ վիճակի մեջ գտնվող հայկական հարցը։ Ի վերջո Էրդողանը կպատկերացնե և ներքին բարակտման մասին անոր ներկայացուցիչի հայտարարությունը առնվազն անոր ենթագիտակցական խոստովանությունն է, որ թրքական պետությունը կառուցված է հայկական ինքնության վրա, որ անցեղասպանության վերածված չէ։ Իսկ անոր վրա թրքական ինքնություն կառուցելու տասնյակներու չանքը մեծ հաշվով սպարված է։ Նույնապողտությամբ կարող եք ընթերցել մեր գայքեն։ Հունվարի 13-ին Նինոց Մինթայի տարածքային վարչության պետական քնումներու գայքին մեջ հայտարարվել է երկու ենթակառուցվածքային նախագիծ՝ քյուղական ճանապարհներու ասֆալտաբատման մրցույթ։ Առաջին նախագիծը քանցայի էպոկայի ճանապարհներու ասֆալտաբադումն է։ Երկու աշխատանքներու համար Նինոց Մինթայի տարածքային վարչությունը հատկացուցել է 726,539 լարի, քանցա քյուղ ասֆալտաբատման համար 215,445 լարի, պոկայի համար 511,094 լարի։ Երկրորդ նախագիծը մեծ խանջալի քյուղեն փոքր խանջալի քյուղ հասնող ճանապարհի ասֆալտաբադումն է, Կումարը գկազմ է 1,111,887 լարի։ Երկու մրցույթներն ալ հայտարարված են հունվարի 13-ին, իսկ հայտերը ընդունելու վերջնաժամկետը փետրվարի 4-ն է։ Հաղթող աշխատանքները պետք է ավարտե 90 օրացուցային օրվա ընթացքին, ըստ մրցութային փաստաթուղթերուն, երաշխիքը 3 տարի է աշխատանքներու ավարտեն ետք։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման բասոր մասին Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության, հարցերու և զբոսաշրջության նախարարության մամուլի ասուլիսը նշել է նախարար Լեռնիկ Հովաննիսյանը։ Ներկայացնելով զբոսաշրջիկներու քանակն ըստ երկիրներու, նախարարը նշել է, որ Ռուսաստանի թաշնութեն են Արցախ ժամաները 19,160 քաղաքացի, Ամերիկա Միացյալ Նահանգներ են 7,527, Ֆրանսայեն 1,661, Գերմանիայեն 765, Լիբանանեն 699, Լեհաստանեն 685, Չինաստանեն 671, Արժանտինայեն 594, Կանադայեն 575, իսկ Սուրիայեն 568 մարդ։ Հյուրանոցային տնտեսության գարույցներու թիվն աջեր է 29-ով, գազմելով 92 գարույց 1930 մահճակալ դեղով։ Վերջին 10 տարիներու ընթացքին հյուրանոցային տնտեսության գարույցներու թիվը մեծացել է 5.3 անգամ, 17-ին հասնելով 92-ի։ Անցյալի դիքրանագերտ պետական պատմամշակութային արգելոց այցելել է 15,095 մարդ։ Էկոնոմիստ հանդեսի վերլուծական կենտրոնը հրապարակել է 2019 թվականի դեմոկրատիայի ցուցիչը։ Զեգույցին ներառնված են 165 պետություններու և երկու տարածքներու դվյալները։ Արմեն Պրեսի հաղորդմամբ Հայաստանը զեգույցի ժամանակ զբաղեցուցած է 86-րդ տեղը։ Նախորդ զեգույցին համեմատ առավել հարաճ խաղացում կրանցած երկրներու շարքին է նաև Հայաստանը։ 2018 թվականի դեմոկրատիայի ցուցիչով Հայաստանը 100-րդ թիրքը կարավաց է։ Հայաստանը այս զեգույցով թասված է հիպիրտային ռեժիմներու ցանգին մեջ, ստանալով ընդհանուր 5.54 միավոր։ Էկոնոմիստի փորձակետները երկիրները գտասեն գարքերու 4 տեսակի՝ ամբողջական դեմոկրատիա, անգադար դեմոկրատիա, հիպիրտային գարկ և մենիշխանական գարկ։ Ըստ զեգույցին Վրաստանը զբաղեցուցած է 89-րդ հորիզոնականը, Ադրբեջանը 147-րդ, Թուրքիան 110-րդ, Իրանը 151-րդ հորիզոնականը։
Դեմոկրատիայի ցուցիչով ամենաբարձր ցուցանիշները քրանցել են Նորվեգիան, Իսլանդան, Շվեդը, Նոր Զելանդան, Ֆինլանդան, Իռլանդան, Դանիմարկը, Կանադան, Ավստրալիան, Շվեյցարիան։ Ռուսաստանի և Սուրիո ինժեներական խումբերը ավարտել են Եփրադի վրա կամուրջի կառուցումը, որ կգաբե Սուրիո արաբական բանակի վերահսկողության տակ գտնվող տարածքները քեդի արևելյան ափին հետ։ Այսօր մասին հաղորդել է Թաշնային լրատվական գործակալության հադուկ թղթակիցը, որ հաստատված է թեփքի վայրին։ Կամուրջը կտարածվի Եփրադի արևմուտքին գտնվող Ալմրեյա քաղաքեն մինչև Մարատ քյուղը, որն ալ կգտնվի քեդի մյուս կողմը։ Այս կամուրջը գտնվի ձպացող կամուրջի անցում են մոտ 200 մետր հեռավորության վրա, ինչը ռուսական բանակը դեղատրեց 2017 թվականին։ Երկու կամուրջները կօգտագործվին քեդի երկու ափերի իրար միացնելու համար, որով կհեշտանա սուրյական զինվորներու տեղաշարժը։ Վիշապաքոր կոչվող քորքերը հայկական քորքարվեստի եզակի ու հին տեսակ են, թերևս ամենաբարդն ու ամենաշքեղը։ Դասական վիշապաքոր կոչեր են դիպի խոշոր շաղանգույներու մեջ, վիշապներու պատկերներուն պատճառով։ Քորքերը և հատկապես հայկական քորքերն իրենց մեջ խորհուրդ կպարունակեն ու կհանդիսանան յուրօրինակ խորհրդանիշներու լեզու։ Այժմ հարց է, արդյոք պատկերները վիշապներ են, ինչ կպատմեն վիշապաքորքերը և ինչու հայերը զայն քորձեր են։ Բացի շաղանգույներու մեջ յոգաթերված վիշապներ կոչվող զարդագիր քորքեր են, հայերս վիշապաքորք կանվանենք նաև հայկական այլ քորքեր։ Նույնն ամբողջությամբ կնակընթերցել մեր գայքեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ձեզի կներկացնենք Ագունկ Ձամթել։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաժանական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։